Դե կարևորը հաղթեցինք այսօր, ճիշտ է, դժվարին հաղթանակ էր, բայց կարևորը տղաները կամային հաղթանակներ ցուցաբերեցին ու կարողացան 1-1 հաշվի ժամանակ նաև երկրորդ գոլը խփել։ Կարող եմ ասել, որ ճիշտ է, բոլոր հաղթանակներն են դժվարությամբ տրվում, չկա մի հաղթանակ, որը հեշտությամբ կտրվի։ Իսկ կորուստների համար կարող եմ ասել, որ ճիշտ է, ունենք 4-5 կորուստ, բայց կարծում եմ, որ հիմա ամենակարևորը վերականգնվել են մինչև հանդիպումը, հետո արդեն նոր կարծում եմ մարշը կորոշի թե ով կխաղա, ով չի խաղա։ Այսօր անհատական հսկողություն կարծում ես, որ քո հանդեպ կիրառում էր Չեխիայի հավաքականը և որքանով էր դժվար կոնկրետ քեզ համար։ Կարծում եմ, թեկուզ եթե կար, չզգացի այդ ինչ-որ անհատական հսկողություն, որովհետև երկրորդ խաղակեսում, թեկուզ նաև առաջին խաղակեսում եղան դեպքեր, երբ ազատ էի և ոչ մի կերպ հսկողության տակ չէի գտնվում։ Կարևորը թիմը հաղթել է, թե արդեն մարդիկ ինչ կմտածեն այդ հաղթանակի մասին, կարծում եմ արդեն ավելորդ են խոսքերը, որովհետև արդեն այս հաղթանակով կարող եմ ասել, որ բոլորի բերանը փակեցինք։ Պետր Չեխը քիչ առաջ ասաց, թե ինչ որտեղ բախտի գործոնը կար, նրանց բախտը չբերեց չեխ լրագրողների հետ զրույցը։ Ճիշտ է, մեր բախտն էլ Հայաստանում չբերեց, երբ որ 3-0 պարտվեցինք։ Ճիշտ է, մի օր բախտը իրանց կբերի, մի օր մեզ կբերի։ Միշտ չի կարող բախտը մի թիմի բերել։ Շնորհակալություն, շնորհակալություն։